Նիկոլն ամեն ինչ թաքուն է անում, նա կարող է թաքուն վաճառել Հայաստանը։ Նա արդեն իսկ բոլորից թաքուն, բայց հաջողությամբ վաճառել է հայրենիքի կեսը, իսկ մնացած կեսը վաճառում է հենց հիմա, ասել է քաղաքական գործիչ, ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանը։ Փաստինֆոյի հետ զրույցում անդրադառնալով շրջանառվող լուրերին, թե առաջիկա օրերին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության պետ Արմեն Աբգարյանը պատրաստվում է Բաքու կատարվելիք գաղտնի այցելությանը, որի ընթացքում վերջնական պայմանավորվածության է բերվելու Հայաստանի Հանրապետության տարածքների բանավոր հանձնման գործընթացը։ Ամբողջ ողբերգությունը նրանում է, որ ժողովուրդն այդպես էլ չի կարողանում հասկանալ և գիտակցել, թե ինչ է իրականում կատարվում իր և երկրի հետ վերջին 2.5 տարիների ընթացքում։ Օտարերկրյա գործակալական ցանցի կողմից Հայաստանի իշխանությունը զավթաց Փաշինյանի և նրա խունտայի միջոցով։ Ժողովուրդն ինքը իշխանության բերեց մեկին, ով նպատակ ուներ Ադրբեջանին հանձնել Արցախը, ինչը հաջողությամբ անելուց հետո հիմա էլ անցել է Հայաստանի հանձնմանը, ասել է Գառնիկ Իսագուլյանը հավելելով. Նիկոլը խոստացել է, որ այն տարածքը, որը կմնա Արցախից, համարժեք տարածք ադրբեջանական կողմին կզիջվի Հայաստանի Հանրապետությունից։ Այսինքն, բացի այդ հայտնի կապիտուլացիոն փաստաթղթից, նա ստորագրել է ևս մի քանի փաստաթուղթ, որով մոտ ապագայում Ադրբեջանին է զիջվելու նաև դեպի Նախիջևան տանող ճանապարհը, հետո անցնելու են Արարատի ու Տավուշի շրջան, այնուհետև Գեղարքունիքի մարզից է լուրջ տարածքներ զիջվելու և այսպես շարունակ։ Առողջապահության նախարարության դատաբժշկական ծառայությունը փորձակնել է 2317 զոհված զինծառայողների դիակ, մինչդեռ այդ օրվա դրությամբ հրապարակվել էր շուրջ 1.5 ամիս տևած ռազմական գործողությունների արդյունքում զոհված 1378 զինծառայողի մասին, ու խնդրել պարզաբանել այս հակասությունը, արդյոք սա նշանակում է, որ դեռևս նոյեմբերին ունեցել ենք 1000 չճանաչված դիակ։ Նշենք, որ այսօր այդ թիվն արդեն փոխվել է 2021 թվականի հունվարի 1-ի դրությամբ փորձակնության է ենթարկվել ավելի քան 3330 զինծառայողի մարմին, բայց նահատակված զինվորների անուններն այլևս չեն հրապարակվում։ Փաստինֆոյի հարցումն ուղարկելուց շուրջ 20 օր հետո, դեկտեմբերի 10-ին, Պաշտոնական նախարարությունից կայքը ստացել է պաշտոնական պատասխան, որ նախարարությունը լրացուցիչ ուսումնասիրության կարիք ունի հարցերին պատասխանելու համար։ Իսկ դեկտեմբերի վերջերին կայքը ստացել է երկրորդ գրությունն առայն, թե հարցադրվող տեղեկատվության դրամադրումը մերժվում է, քանի որ համարվում է պետական ու ծառայողական գաղտնիք։ Ակնհայտ է, որ զոհերի, անհետ կորած զինվորների թիվը պետական գաղտնիք համարվել չի կարող, այլապես նրանց տվյալները նախկինում ևս չէին հրապարակվի, իսկ դատախազությունն էլ քրեական գործեր կհարուցեր պետական գաղտնիքը հրապարակելու համար, գրում է հերթը։ Շուրնուխ գյուղով անցնող M2 ավտոմայրուղու ներքևի հատվածում գտնվող 12 տներից 11-ն անցել է Ադրբեջանի հսկողության ներքո, սակայն անվտանգության նկատառումներից ելնելով 12-րդ տնից ընտանիքը ևս դուրս է եկել։ 12 ընտանիքից 9-ը այս պահին տեղավորվել է հենց Շուրնուխում, բոլորին կտրվի փոխհատուցում։ Արմենպրեսի հետ զրույցում Շուրնուխում ստեղծված իրավիճակը պարզաբանեց Սյունիքի փոխմարսպետ Նարեկ Բաբայանը։ 11+1 տուն, 11-ն անցել է իրենց, մյուսն էլ ստիպված շատ մոտ գտնվելով դուրս է եկել։ Այսպիսով փաստացի 12 ընտանիք դուրս է եկել իր տներից։ Այդ տները գտնվում են միջպետական M2 ավտոմայրուղու արևելյան կամ ներքևի հատվածում, ասաց Բաբայանը։ 12 տներից դուրս եկածներից մեկը տարեցկին է, այժմ տեղափոխվել է Կապան, իր աղջիկա տուն, մինչև կլուծվի հարցը։ 2 ընտանիք տեղափոխվել է Գորիս, իրենց հարազատների տուն։ Փոխմարսպետի խոսքով մնացած ընտանիքները տեղավորվել են Շուրնուխում դատարկ տներում։ 3 մարսպետի հետ քննարկմանը նրանք խնդրեցին 2 ժամանակավոր տնակ, մարսպետն իրենց տրամադրեց այդ 2 տնակները, և այս պահին այդ 12 ընտանիքից 9-ը տեղավորվել է գյուղում, ասել է Բաբայանը։ Անդրադառնալով անվտանգությանը, փոխմարսպետը բանել է Մայրուղու ադրբեջանական հսկողության տակ անցած հատվածում, ճանապարհի ներքևի հատվածում ադրբեջանցիները տեղադրել են վրան և տեղակայվել։ Մայրուղու վերևի հատվածում տեղակայվել են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը։ Մայրուղու վրա տեղակայվել են ռուս սահմանապահ զորքերը։ Կարծում եմ, այդ հատվածում Մայրուղին լիարժեք անվտանգ է, քանի որ վերահսկվում է և մեր ԱԱՑ սահմանապահ զորքերի կողմից, և ռուս սահմանապահների կողմից, ասել է նա։
168 ԵՄ գրում է։ Նիկոլ Փաշինյանը 2020 թվականի ավարտին դեկտեմբերի 30-ին ստորագրել է որոշում հարկային քաղաքականության ճեղքի կրճատման ուղղված միջոցառումները հաստատելու մասին։ Փաշինյանի այդ որոշումից ակնհայտ է դառնում, որ պետական բյուջեի ճեղքն ինչ-որ ձևով լցնելու համար իշխանությունը կրկին քաղաքացու գրպանն է մտնելու։ Որոշման հավելվածում մասնավորապես նշված են առողջապահական եւ կրթական ծառայությունների ԱԱՀ-ով հարկելու անհրաժեշտությունը։ Հետևաբար առաջիկայում կտրուկ կթանկանան ուսման վարձն ու առողջապահական ծառայությունները։ Որպես հիմնավորում նշված է, թե այդ ծառայությունների ԱԱՀ-ով հարկումը հնարավորություն կտա ընդլայնել պետական պատվերով կամ այլ կերպ ասած անվճար բուժօգնություն ստացողների եւ սովորողների թիվը։ GPS-ով սահմանագծման հանցավոր շտապողականությունը ԱԱՑ տնօրենին Բաքու ուղարկելը եւ Ալիևին ամբողջ ընթացքում զիջելը պետք է Նիկոլին միայն նրա համար, որ ստանագոնը ինչ-որ զիջում եւ խցկի այն իր երկրպագուների ակումբի փափուկ ուղեղի մեջ իր իշխանությունը երկարաձգելու համար։ Այս մասին իր Telegram ալիքում գրել է Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանը։ Այդ փոքր զիջմամբ Ադրբեջանի համար կբացվի ճանապարհը Մեղրիում Նախիջևանի տարածքով։ Նիկոլի համար կարևոր է գրանցել գոնե ինչ-որ հաջողություն, որպիսի նրա դավաճանությունը կատարյալ չլինի, այլ ունենա համագործակցության գոնե փոքր նախանշաններ։ Ոչինչ, որ զոհվել են հայրենասերները, ոչինչ, որ մենք կորցրել ենք Արցախի 3/4-ը, ոչինչ, որ դժբախտացել են հազարավոր ընտանիքներ, ոչինչ, որ երկրին ֆինանսական կոլապս է սպառնում, ոչինչ, որ ազգը խայտառակված է, փոխարենը մենք կարող ենք արագ մտնել Մեղրի, կասինա իրեն սպասարկողներին, լրելով այն մասին, որ Մեղրին նույնպես վտանգված է խոստացված տրանսպորտային միջանցքի պատճառով։ Այդ անուղեղի նպատակը պարզ է՝ ամեն գնով պահպանել իշխանությունը, արյան, կյանքերի, խայտառակության և մեր երեխաների գնով, գրել է Միքայել Մինասյանը։ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը հունվարի 4-ին ստորագրել է մի շարք հրամանագրեր։ Ըստ դրանցից մեկի, Մասիս Սմայիլյանն ազատվել է Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարարի պաշտոնից, իսկ մեկ այլ հրամանագրով Դավիթ Բաբայանը նշանակվել է նույն պաշտոնում, ազատվելով Արցախի հանրապետության նախագահի խորհրդականի պաշտոնից։ Ստորագրված մեկ այլ հրամանագրով Վարան Բաղդասարյանն ազատվել է Արցախի հանրապետության ֆինանսների նախարարի պաշտոնից այլ աշխատանքի անցնելու կապակցությամբ, իսկ Գրիգորի Մարտիրոսյանը նշանակվել է Արցախի հանրապետության ֆինանսների նախարար, ազատվելով պետական նախարարի պաշտոնից։ Ավելի ուշ տեղեկացանք, որ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի հրամանագրով Մասիս Սմայիլյանը նշանակվել է հատուկ հանձնարարություններով դեսպան։